Վարչաբենդի մասնակցելու եք դուք։ Չեք գրանցվել, չեք ուզում գնաք Նիկոլ Փաշինյանի հետ երգեք, պարեք։ Ոչ։ Չեմ, դեռ չեմ որոշել։ Ինչին։ Վարչաբենդին վաղը մաս։ Չէ, ճիշտն ասած։ Չեք ուզում երգել, պարել։ Շատ եմ ուզում, ուղղակի կարծում եմ, որ մենք էլ դեռ առիթ կունենանք մասնակցելու եւ գրանցվողները կմասնակցեն։ Նիկոլ Փաշինյանը չի նեղանալու, որ չեք գնալու։ Չէ, ես մեծ սիրով կմասնակցեի, ուղղակի ասում եմ գրանցվողները պիտի գնան մասնակցեն, էլի, թե չէ մեծ սիրով կմասնակցեի։ Չգիտեմ, դեռ չեմ որոշել։ Չեք ուզում Նիկոլ Փաշինյանի հետ գնաք, երգեք, պարեք։ Շատ կուզենայի։ Կփորձեմ։ Դժվար։ Չեք ուզում Նիկոլ Փաշինյանի հետ երգել, պարել։ Եթե պատահական հանդիպեմ, հա, բայց հատուկ հաստատ չէ։ Այո, Գրանցվել եք արդեն։ այո, Գնում եք Նիկոլ Փաշինյանի հետ։ այո, այո, ես իրան շատ սիրում եմ։ Ինքը ամեն ինչ փոխեց մեր մոտ։ Շատ լավ մարդ է։ Չէ։ Չեք ուզում Նիկոլ Փաշինյանի հետ երգել, պարել։ Ես ինչ գործ ունեմ Նիկոլ Փաշինյանի։ Ինքն է հրավիրել բոլորին, չեք գրանցվել։ Չէ, ես լուրերին բանին չեմ հետևում, տեղյակ էլ չէի։ Իհարկե ոչ։ Չեք ուզում։ Пошёл ваш վարչապետ Վանուլի։ Չէ, չենք մասնակցելու։ Չեք ուզում։ Չէ, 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 չենք ուզում։ Ինչ։ Վարչաբենդին վաղը մասնակցելու եք, գնալու եք Նիկոլ Փաշինյանի հետ։ Չէ, իհարկե չէ, դե ով ա որ եթամ դրա հետ։ Չէ։ Չեք ուզում գնաք երգեք, պարեք Փաշինյանի հետ։ Ինչի։ Նիկոլ Փաշինյանն է նվագելու ու բոլորին հրավիրել է պարելու։ Չէ, կներեք, ես ժամանակ չունեմ։ Բարեբախտաբար ունեմ այն միտքը, որ ավելի հասուն եմ մտածում, այսինքն երկրի ղեկավարը ներկա դրությամբ երկրում կատարվող վիճակը թողած, զբաղված է ինչ որ երաժշտական մրցույթ կազմակերպելով կամ ինչ որ դիսկո միսկո բաներ կազմակերպելով։ Ասում բացառված երևույթ է, որովհետև ես այն մարդկանցից մեկն եմ, որ ցանկություն ունեմ օրը առաջ տեսնեմ իրենց հեռանալը, քանի որ այս վիճակը, որ տիրում է մեր երկրում, մեր ժողովրդի մեջ, կարծում եմ խելացի գիտակից մասսան հաստատ չի մասնակցի կամ այդպիսի բաները իրանց չի հետաքրքրի, որովհետև մենք այսօր շատ ավելի կարևոր հարցեր ունենք, օրինակ, որպես թեկուզ հասարակ ժողովուրդ ու որպես իրենք երկրի ղեկավարություն լուծելու, իրենք թողած ամենակարևոր խնդիրները զբաղված են ինչ-որ ժամանցային միջոցառումներ կազմակերպելով։ Եթե օրինակ ունենայինք անհոգ երկիր, խաղաղ սահմաններ, հնարավոր է եւ դա օրինակ ինչ որտեղ սովորական երևույթ դիտվեր, բայց մեր պայմաններում դա մի քիչ աբսուրդային է, էլի, բացառված երևույթ է։